ընդհանուր քանի դեպք է արձանագրվել, ինչ միջադեպեր են արձանագրվել ընտրատեղամասերում եւ ինչ ընթացք է տրվել դրանց։ Զուտ թվային առումով չներկայացնեմ, որովհետեւ դեռ ընթացքի մեջ է ու իրականում հաշվարկել չենք կատարել դեռ, բայց ամենամանրից մինչեւ ամենախոշոր, այսինքն մինչեւ քրեական հետևանքներ առաջացնող ամենամանրները, որ էլի շատ կարևոր են, հա, ուղղորդող են դրանք, երբ որ ընտրատարածքին շատ մոտ 10, 20, 30 քառակուսի մետրի վրա գտնվում են պաստառներ, ուղղորդող, համարանիշով եւ այլն։ Եվ կան, ինչեւ ասեցի, քրեական վարույթ նախատեսելու հիմքեր, մասնավորապես երկու դեպքով արդեն եւ տեսաերիզները մեր կողմից տարածվել է տարբեր ԶԼՄ-ներով եւ ես անձամբ հաղորդում եմ ներկայացրել ոստիկանություն երկու դեպքով 3169 եւ 3170 տեղամասերում, որտեղ ընտրողները ակնհայտ ցուցադրաբար բաց տեսքով, հա, քվեարկություն են իրականացրել, հանձնաժողովի նախագահան եւ հանձնաժողովն էլ կանխելու փոխարեն դա հանգիստ գցել է տուփի մեջ։ Նաև 31/70 ընտրատեղամասում ԿՊ-ի վստահված անձ Լիզա Ղուկասյանի հետ փոխկապակցված անձինք սպառնացել էին կոտրել Հայաքվեի դիտորդի տեսախցիկը, այդ դեպքի առնչությամբ չկասեք։ Այդ դեպքի հետ կապված դեռ ես սպասում էի, որ մեր գործընկերը Գարգ Գրասենյակ ճիշտ ասած չհասցրեցի հետը հանդիպել, բայց այդ միջադեպի մասին տեղյակ եմ, ուղղակի կանենք հայտարարություն, երբ որ մանրամասն արդեն կհասկանանք ինչ է կատարվել։ Շատ կան ահազանգեր եւ քաղաքացիներից եւ գիտեք մեր բոլոր տեղամասերում դիտորդներ ունենք, որոշ տեղերում 1, որոշ տեղերում 2 հոգի, որոշ տվյալներ այո կարող է եւ լրացիչ ճշտման կարիք ունենան, ամեն դեպքում մենք այն ինչ որ ունենում ենք տալիս ենք մամուլին, որոնք որ ճշտման ենթակա կլինեն, կճշտվեն, վերջնական արդյունքների մասին մենք կտանք, եթե նույնիսկ պետք լինի որոշակի շտկումներ կանենք, բայց վերջնականը բնականաբար մենք արդեն վերջնական արդյունքները կտանք պաշտոնապես։ Այս բան օպերատիվության ռեժիմում հնարավոր է նաև որոշակի վրիպակներ նաև մեր կողմից աշխատում ենք 100% ավել մարդ է աշխատում, հնարավոր է նաև վրիպակներ լինեն։ Պարոն Պետրոսյան, նախքան ընտրություններ խախտումներ արձանագրվել են, մասնավորապես պաստառներ էին փակցնում տարբեր վայրերում առանց այդ տարածքի սեփականատիրոջ տեղեկության, ուրբաթ էլ ընտրության մասնակիցներից մեկի պաստառներն էին պատռում, այլ ինչ խախտումներ են, այսինքն նախընտրական շրջանում ինչ խախտումներ է արձանագրել Հայաքվե դիտորդական առաքելությունը։ Մենք մի քանի օր առաջ ասուլիսի ժամանակ ավելի մանրամասն ներկայացրեցինք, փորձեմ ավելի կարճ, ես ինքս երևի 100-ից ավել նկարահանում իմ հեռախոսով արել եմ, տարբեր տեղեր ձեր նշած պաստառներով, ոչ միայն նաև փոկել են, նաև շատ վիրավորական ոճի կար, քաղաքի կենտրոնում, կարծում եմ տեսանկարահանող սարքերն էլ դրանք արձանագրում են եւ այստեղ կոչ կանեի ոստիկանությանը, որ ինչպես նախկինում, երբ որ օրինակ իշխող կուսակցության, որ եթե падգամավորի կամ չգիտեմ նախարարի մասին պաստառներ էին փակցվում քաղաքում եւ մարդկանց բերման էին ենթարկում, որոշ դեպքերում նաեւ մի քանի օր պահում էին, հա, թող այս դեպքում էլ նույն ձև համաչափ վարվեն, կարծում եմ լավ տեղյակ են ովքեր են փակցնողները, որ կուսակցության գրասենյակից են դուրս գալիս փակցնում։ Ընտրությունից առաջ տեղի ունեցած խուզարկություններին, ձերբակալություններին, տեխնացուներից մեկին հարցաքննության կանչելուն, ինչ որակավորում կտակ, սա օրենքի շրջանակում տեղի ունեցած գործընթաց է, թե քաղաքական հետապնդում։ Տեսեք, ես ասեմ, թող քաղաքացին որոշի, երբ որ օրինակ մի տեխնացուն, օրինակ Ռուբենը Մխիթարյան 1 տարի առաջ ինչ-որ ճանապարհաերթևեկության կանոն էր խախտել, 1 տարուց երևի ավել, հա, ու հանկարծ հիշում են, որ այդ բան Ռուբենը ինչ-որ մի տարի առաջ թեթև վարչական խախտում արել ու մի ամբողջ քարոզարշավի օր հարամ են անում, հրավիրում են Երևան, Գյումրիում չեն կարողանում այդ հարցը պարզել, ասենք կես ժամում, այլ թող գա Երևան գնա, այսինքն 4-5 ժամ խնդրում են, ակնհայտ է դառնում, որ դա ուղղորդված դիտավորությամբ գիտակցված քայլեր են կամ օրինակ տեսեք H1-ով ուղիղ եթերում պետքա բանավիճեին բոլոր առաջին համարները, ճիշտ է։ Հենց այն օրը որ պետքա բանավիճեին գլխավոր հավակնորդներից մեկի, այսինքն Մարտուն Գրիգորյանի թե հորը, թե որդուն, հա, տանից ձերբակալում տանում են եւ
Անմիջապես եթերից հետո կարծեմ հենց ուղիղ հաջորդ օրը երկուսին էլ բաց թողեցին, եթե չեմ սխալվում, այսինքն ոչը տենց հրատապ էր, ոչ ինչ-որ չգիտեմ ինչ էր, հա, այսինքն այդ ինչի համար էր, այն իմ կարծիքով նրա համար, որ այդ մարդը հայտնվեր այնպիսի հոգեկան վիճակում, որ օրինակ դեբատը տապալ էր, չնայած ուսումնասիրել ենք եւ տեսել ենք ով է տապալել։ Շուտով կավարտվի ընտրությունը, ինչպես կգնահատեք գյումրեցիների մասնակցությունը։ Մասնակցության առումով ընտրությունները այս բանը արդեն կարող եմ ասել, որ առնվազն գերազանցել են նախորդ ընտրություններին, զուտ 4 թվային առումով ասեմ, նախորդ անգամ համայնքի ավականու ընտրություններին Գյումրիում մասնակցել էր շուրջ 29000 գիտենք դա հայտնի փաստ է, այսօրվանը ժամ 17:00-ի դրությամբ 39000 է, դեռ 3 ժամ էլ կար այդ պայի դրությամբ ընտրություններին, հուսով ենք էլ ավելի շատ մարդ կգա, որը կտա այն հարցի պատասխան, թե ինչ մթնոլորտում է մեր երկիրը։ Իսկ ընտրությունները միանշանակ ոչ մրցակցային էին, այսինքն անհավասար պայմաններում էր, առնվազն մեկ տեխնացու բաց այլ տարբերակով էր շարժվում, ամբողջ պետական ռեսուրսով, ցավոք սրտի նաև հանրային հեռուստատեսությունն էլ հետ է, իրավապահ համակարգն էլ հետ է, ամբողջությամբ 7 մի տեխնացու են աշխատել, այսքան։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։ Աննա, հիշեցնեմ, ես տաղավարում